Ո՞րն է, օրինակ, այն ֆիլմը, որը որ դու տեսել էիր ու տեղ մնացել էիր դրա ազդեցության ներքո։ Սարոյան եղբայրները։ Սարոյան եղբայրները։ Ես հայ եմ, Հայկ։ Ոտքից մինչև գլուխ հայ եմ, բոլշևիկներն ինձ ինչ են տալու, այս ժողովրդին ինչ են տալու։ Սպասիր, մեծ մեծ մի խոսիր, Գևորգ, ես էլ եմ հայ։ Ուժ են տալու, ուժ, որ Զորաբի եւ Վարուժանի նման մարդկանց գլուխը քարով չջարդեն։ Երանի քեզ, Հայկ։ Պապ չես սպանել, տերտեր չես սպանել, միտքդ էլ պարզ-պարզ, խիղճդ էլ շատ հանգիստ։ Ինչ պատահեց, Հայկ։ Ոչինչ, մտածում եմ։ Հա, բայց սուր էր էլի միտքը։ Դե արվեստագետը բա ոնց պետք է լինի։ Դե նայած, արվեստագետ կա դեպրեսիվ է եւ տխուր, այդքան լավ հումոր չունի ու սուր միտք։ Այդ սա խմիչքն է անում։ Չոնց խոսելի է։ Հա, հա, այդ ամեն ինչ, այդ որ բանը, փող չկա, եկեք խմենք, բան, երևի այդ է, որ բացարձակապես սխալ է ու գործողներին չեմ ասում, բայց սկսնակ արտիստներին, ովքեր ուզում են ճանապարհ անցնեն, պետք է մի քիչ հետևեն այդ ամեն ինչ։